Երբ որ սկսում են ներգրավել իրենց հարաբերությունների մեջ բարեկամներին, ու մի օր ամուսինները պառկում են իրենց մեծ երկու տեղանոց անկողնու մեջ, ու կնոջ կողքին իր հայրն ու մայրն են պառկած, մետաֆորիկ, կամ մարդու կողքին իր հայրն ու մայրը, ու սրանք այլևս զգում են, որ դաժե չեն կարող սեքս անեն իրար հետ, որովհետև եւս 8 աչք, իրական ընդ չի, հա, իրանց կողք սենց պառկած են, ու հասել է այն, որ կարան դաժե խորհուրդ տան, ասեն՝ «Էս մի հատ էլ փոխեք պոզաները ձեր, էս գցեք, չէ՞»։ Այ էս արդեն բերելու է ամուսնալուծության, ինչի համար ես ցավալու եմ։ Հենց այն, որ ամեն զանգից հետո «Մամա, մամա, գիտես, ինչ ասեց», բան, նա էլ ընդ է զանգում է իր մամային, հələ ստորի ինձ բան հասողված եմ չի կերակրում, ու սա սենց դառնում է մի հատ եսիմինչ։ Այսինքն երկուսով չեն փորձում իրար հետ այդ խնդիրը լուծել։ Մեր տատերը լավ խոսք են ունեցել, ասել են՝ զույգերը ինչ էլ անեն, անկողնում պիտի բարիշեն, առավոտյան պիտի իրանք արթնանան բարիշած։ Այս սկզբունքը ընտանիք պահելու ամենակարևոր սկզբունքներից մեկն է։